Վերջին շրջանում դուք ներգրավվել եք մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում։ Արդյոք ծրագրում եք շարունակել շարժվել այդ ուղղությամբ եւ դա որքանով է կապված ձեր հետ։ Ես իսկապես ցանկանում եմ իրավաբանական կրթություն ստանալ, որովհետեւ զգում եմ, որ ինչքան շատ իմանամ օրենքի մասին, այնքան ավելի մեծ կլինեն իմ հնարավորությունները փոխելու այն։ Կարծում եմ, որ իմ հայրը իսկապես ազդեցություն ունեցել է այդ որոշման վրա, բայց ես գիտեմ, որ նա իմ ցանկացած որոշում էլ կընդուներ։ Տարիներ առաջ նա ինձ բացատրել է, թե որքան բարդ է մտնել այս ոլորտ, այնպես որ նա լավագույն հայրն էր, ով հարգանքով էր վերաբերվում ցանկացած որոշման, որ մենք կընտրեինք։ Դեքին Քարդաշյան, դուք քիչ առաջ բեմից պատմեցիք հայկական ծաղիկների մասին, ասացիք, որ դա ձեզ ոգեշնչում է եւ որ պատրաստվում եք նոր պրոդուկտ ստեղծել, որը թերևս կապված կլինի հայաստանյան ծաղիկների հետ։ Բայց անգամ մինչև Հայաստան գալը դուք ասել էիք, որ հայաստանցիների համար լավ նորություն ունեք։ Արդյոք սա նշանակում է, որ դուք պատրաստվում եք ինչ-որ բիզնես սկսել կամ ներդրում կատարել այստեղ մեր երկրում։ Ես բանակցություններ եմ վարում մի շարք խոշոր հայ ներդրողների հետ, փորձելով գուցե այստեղ գտնել մի գործարան, որտեղ կկարողանանք իմ ձգող ներքնազգեստը արտադրել եւ փորձում ենք հասկանալ, թե այստեղ ինչ տիպի գործարաններ կան, որոնք կարող են նման արտադրանք թողարկել։ Այսինքն դուք մտադիր եք Հայաստան բերել ձեր Skimz-ի արտադրությունը։ Այո, այս այցելության ընթացքում հենց դա եմ փորձում անել։ Այսօր երեկոյան հանդիպում ունեմ, որտեղ դա է քննարկվելու։ Սա ինձ համար շատ կարևոր հարց է։ Եվ օրինակ Pixart-ը, որի ներկայացուցիչը ինձ հետ բեմին էր, ես նրանց հետ աշխատում եմ եւ մենք այցելելու ենք նրանց գրասենյակ։ Ես շատ եմ սիրում աշխատել հայկական ընկերությունների, Հայաստանում գործող ընկերությունների հետ եւ իմ երազանքն է Skimz-ի գործարան ստեղծել այստեղ Հայաստանում։ Իսկ եթե դա չստացվի, գոնե նման մեկ այլ բան անել, շատ կուզենայի։ Այժմ քաղաքական գործիչներից շատերը ներկայացված են սոցիալական ցանցերում։ Ինչ կարծիքի եք սոցիալական ցանցերում Հայաստանի վարչապետի գործունեության մասին։ Դե ես կարծում եմ, որ այն կարող է արդյունավետ լինել, քանի որ սոցիալական ցանցերում այդքան մեծ հասանելիություն կա։ Այնպես որ ես չեմ տեսնում, թե ինչու ոչ։ Կարծում եմ, որ լավ է, որ քաղաքական գործիչները ներկայացված են սոցցանցերում։ Կարծում եմ, որ դա հաստատ այն ձևն է, որով մարդիկ այժմ հաղորդակցվում են, հատկապես շատ մարդկանց հետ։ Այնպես որ կարծում եմ, որ դա կարող է օգտակար լինել։ Դուք շատ հայտնի եք դարձել, երբ արդեն երիտասարդ եք, բայց ձեր երեխաները հենց վաղ հասակից ուշադրության կենտրոնում են եւ անընդհատ շրջապատված են թիկնապահներով։ Արդյոք մտավախություն չունեք, որ դրա պատճառով հետագա կյանքում նրանք կարող են լինել ավելի խոցելի եւ կյանքի համար այնքան պատրաստ չլինել, որքան դուք եք պատրաստ եղել նրանց տարիքում։ Ինձ հաստատ դուր է գալիս այն, որ կյանքիս մեծ մասը ունեցել եմ նորմալ կյանք, երբ փառքը դրա վրա չի ազդել։ Այնուամենայնիվ ես հպարտանում եմ դրանով, թե ինչպես եմ երեխաներիս մեծացնում։ Ունեմ ընկերներ, ովքեր մեծացել են շրջապատված անվտանգության աշխատակիցներով եւ ունեցել են շատ հարուստ եւ հայտնի ծնողներ, եւ նրանք իսկապես հրաշալի անձնավորություններ դարձան։ Ես երկուսն էլ տեսել եմ եւ դա ինձ հույս տվեց։ Շատ զարմիկներ ունեմ, նրանք բոլորն էլ չափազանց նորմալ են մեծանում։ Իմ նպատակը շատ բարի, կարգին երեխաներ մեծացնելն է եւ մինչ այժմ նրանք այդպիսին են։ Ես շատ հպարտ եմ դրանով, որ նրանք չափազանց խոնարհ եւ նորմալ են, թեև դեռ շատ բան չեն հասկանում։ Այնպես որ դա մի բան է, որի վրա ես զգում եմ, որ պետք է շատ քրտնաջան աշխատեմ, բայց ես այնքան պատրաստական եմ դա անելու, քանի որ ես ուզում եմ, որ նրանք իսկապես հրաշալի մարդիկ մեծանան։ Quite understand, so it's something that I feel like I have to work extra hard on, but I'm so willing to do that because I want them to be really amazing human beings. But my sisters, we all have the same feeling about it. We understand that it will be hard, but we love raising our children together, and you'll be surprised at how well-adjusted and normal they all are. Thank you very much. Last question, go ahead. Դուք նոր կոսմետիկա, նոր պրոդուկտներ բերելու եք Հայաստան։ I hope so. Yeah, I have Հուսով եմ, ես մի ծրագիր ունեմ, որ հուսամ միջազգային մակարդակով մեծ թափ կստանա, դա միշտ իմ նպատակն է եղել։ Շատ ոգևորված եմ այստեղ գտնվելով, այս ուղևորությամբ, քանի որ զրույցներ եմ ունենում մի շարք իսկապես կարևոր հայ ներդրողների և Հայաստանում գտնվող մարդկանց հետ, և հույս ունեմ, որ այստեղ կկարողանամ իսկապես խոսել այդ հնարավորությունների մասին։ Ես չգիտեմ, ես ուզում եմ հաճախ վերադառնալ։ Դուք բարձրաձայնում եք Միացյալ Նահանգներում հայոց ցեղասպանության ճանաչման հարցը։ Ես միշտ անում եմ դա, այո, միշտ եմ անում։ Դուք պատրաստվում եք այդ մասին խոսել Դոնալդ Թրամփի հետ հանդիպմանը։ Ես դրա մասին խոսում եմ Սպիտակ տան ներկայացուցիչների հետ։ Ես այդ մասին առանձնազրույց չեմ ունեցել նախագահի հետ, բայց դրա մասին խոսել եմ նրա խորհրդականների հետ, և դա իմ նպատակն է, այնպես որ ես չեմ հրաժարվի դրանից։